Դե, կորտն է։ Ձանձրալի է, ինչով կարելի է սպաղվել։ Եթե ստրակ, սա իսկական շախմատիստին արժանի քայլ է։ Ո, շշմելու է, ես ինչ է հաղթեցի։ Դեր ոչ, նորից քո քայլն է։ Ձիով քայլարա, ձիով։ Հիմա դու խփիր։ Երբ դարպասների մոտ ես կանգնած, մի շեղվիր, թե չէ գոլ բաց կթողնես։ Ինչ ասացիր։ Խնդրեմ։ Ես զգուշացրեցի։ Ինքդ ոչինչ չես անում, ուրիշներին է խանգարում ես։ Իսկ ինչով զբաղվեմ, ոչ ֆուտբոլ եմ ուզում խաղալ, ոչ էլ շախմատ։ Ձեր, ես ունեմ մի բան, որ քեզ դուր կգա։ Հին ռադիոընդունիչը, մեր ձեռնահարկից, նայիր։ Ամպամած է, տեղ տեղ հորդարատանձրև է և ամպրով, երմասնիճանը 20։ Բարեկային մեքենա համար 5, խաչմերուկում խցանում է, բրկարարական ծառայություն, ընդունեք։ Բռնիր, հիմա կիմանաս բոլոր նորությունները։ Խնդրեմ, հիմա ձերն էլ զբաղմունք ունեցավ, շարունակենք։ Ինքնատիր են գնել, բայց մորակրնորան ինքն է ուզում փորձարկել։ Երեխաներ, հիշեք, նախ պետք է կարդալ հրահանգը։ Լավ, ամեն ինչ պարզ է։ Բորյա, միացրու։ Ինքնաթիռը չի թռչում։ Կոտրված է։ Նորա մորակույտ, իսկ դուք փորձեք բաց թողնել։ Բաց թողնել։ Բորյա, դու հրահանգը չես կարդացել ու ձևը չգիտես։ Իսկ ես կարդացել եմ և գիտեմ։ Լավ խաղացինք, մի տխրեք, մենք կգտնենք ձեր ինքնաթիռը։ Իսկ ձեր նուր է, նրա համար կարևոր առաջադրանք ունենք։ Լսել եք, Սահարա անապատում այսօր շոգ է, իսկ Անտարկտիդայում ձյուն է գալիս, ո, իսկ սա ինչ ազդանշան է։ Շատ տարօրինակ է, նման է սոս ազդանշանի։ Սոսը աղետի ազդանշան է, նշանակում է, ինչ-որ մեկին օգնություն է պետք։ Դատելով ազդանշանից, դա ինքնաթիռն է, երևի ամպրոպի տակ է ընկել, ինչ անենք։ Օդանավակայան կկառուցենք, ճիշտ է։ Մոտենում է, արագացրեք, տոր, դաշտը մաքրիր թփից ու քարերից։ Ուր, հարթեցրու հողը։ Տրակ, պնդացրու հողն ու նշումներ արա։ Անկի արմատախիլ արա կոչղերը։ Դո, միացրու լուսացակները, դրանք մեր վայրեջքի լույսերը կլինեն։ Տուրբոսավրեր առաջ։ Ահա, ես տեսնում եմ լույսերը։
Hei! Սա ինչ է? Ինքնատիր, բայց փոքր. Անչափ շնորհակալ եմ, բայց ինչպես գտաք? Ռադիո ազդանշանն օգնեց ու եղանակի տեսությունը. Սեղմիր գրանցվել կոճակնով, մենք ավելի հաճախ կհանդիպենք. Դուրս եկեք, մարդ չկա. Ոյ, երկաթուղի, եկեք գնաց խաղանք, բայց ես ամենագլխավորն եմ. Չէ, ես եմ ամենագլխավոր գնացքը. Չէ, գլխավոր ես եմ. Լսերի վրա խաղալ չի կարելի, վտանգավոր է, կարող է գնաց կանցնել. Իսկ ես ճանապարով ուր կհասնես? Հենց ես տեղեր կհասնես, բայց մյուս կողմից. Երկիրը կլոր է, չէ? Մայ, երաժշտական ճոճանակ. Դա ոչ թե ճոճանակ է, այլ ուղեկալ, հակվում է այն ժամանակ, երբ գնացք է գալիս. Այստեղ խաղալը շատ վտանգավոր է. Գնացքը! Գնացքը! Հարցնենք Պետյայից ու Կատյայից, թե ռելսերն ուր են տանում. Իպոլիտ, գնացքը ստեղը դիր. Ուրա, ես հաղթեցի, հաղթեցի! Ասում էի, չէ, գնացքները շրջանաձև են գնում. Երկաթուղին տարբեր քաղաքներ է իրարկապում. Իմ գնացքն ամենաարագն է, նրան ոչ մեկը չի ասնի. Չէ, իմն ավելի արագ է. Տես, ես հաղթում եմ. Ուրա! Սար, իմ գնացքն ամենաարագն է։ Չէ, տրակ, դու խարդախ ես, կամուրջն ինչ ու կոտրեցիր։ Խարդախնով է, ես։ Հիմա էլ վիճեցին։ Տրակ, պետք է հաշտվես ձեռի հետ։ Ընկերներ, մեծ կամուրջն է կոտրվել։ Դա ես եմ արել։ Սարից մի կտոր է պոկվել և կամրջի հիմքը կոտրել։ Կամուրջը նորոգելու ժամանակ չկա, ինչ անենք։ Ես գիտեմ ինչ անել։ Ապրես, տրակ, եկեք կամուրջը սարկենք, քանի մյուս գնացքը չի եկել։ Տրակ, հիմքերը շարիր, տոր, դրանց համար փոսեր փորիր, անկի մանրախիճ բեռնիր, տուրբոզավրեր, առաջ։
Արի հաշտվենք։ Իհարկե, բայց ես մեկը ամենաարագն եմ։ Ուզում ես նոր սերիաներ առաջինը դիտել։ Սեղմիր գրասվել կոճակը։ Պայմանավորվել էինք առավոտյան 10-ին։ Երևի քնած են մնացել։ Ահա եւ մենք ճանապարհային անվտանգության պարապմունքներին միշտ պատրաստ։ Իսկ ես ինչ անեմ, քանի դեռ դուք պարապում եք, ես ճանապարհներով չեմ շարժվում, իմ տարերքը երկինքն է, իսկ երկնքում պարապմունքներ պետք չեն։ Այս պարապմունքները բոլորին են պետք, նույնիսկ հետիոտներին։ Իրոք, դե լավ, երբեմն ես հետիոտն եմ, հազվադեպ։ Այսօր սովորում ենք ճանապարհային նշանները, Կատյան ցույց կտա նշանը, իսկ դուք կասեք, թե այն ինչ է նշանակում։ Թույլ է տրվում երթևեկել միայն ուղիղ։ Ճիշտ է։ Հետիոտային անցում։ Այո։ Բա, դրանից էլ հեշտ բան, նշանը ցույց է տալիս այն, ինչ վրա նկարված է։ Հաջորդը ես եմ։ Արջևում մեծ ցանկապատ է։ Ճիշտ չէ, սա նշանակում է երկաթուղային գծանց ուղեփակոցով։ Մեծ բան, մի քիչ սխալվեցի։ Դուք պարապեք, իսկ ես մի քիչ թրջեմ։ Նշանները կուսումնասիրեմ տերոդակտիլի թրիչքի բարձրությունից։ Շատ ավելի լավ։ Կատյա, շարունակես։ Յո, ինչ գեղեցկություն։ Այս նշանը ցույց է տալիս, որ ճանապարհ կարող են դուրս գալ։ Բադերը, ճանապարհին բադեր են։ Բադեր, բայց նկարում եղջերու է։ Թրջում էի, մեկը ճանապարհին տեսա բադին, իր բադիկներով, ես բոլորին փրկեցի, բոլորին։ Գեցես ձեր, դու իսկական հերոս ես։ Պետք է այնպես անենք, որ բադերի ու այլ վայրի կենդանիների համար անցումն անվտանգ լինի։ Մի միտք ունեմ, սա ճանապարհն է, ճամփեզրերին կտեղադրենք հենարաններ, իսկ դրանց վրա ծածկեր, դրանց կմոտեցնենք թեքություններ, դե անունը չգիտեմ։ Թեքահարթակներ, դրանք կոչվում են թեքահարթակներ, վրան էլ կարելի է հող լցնել ու խոցանել, կստացվի էկոլոգիական անցում։ Ես մեր անտառում մի քանի տապալված ծառ եմ տեսել, դրանցից հրաշալի հենարաններ կստացվեն։ Ու թեքահարթակներ, ինչ գեղեցիկ խոսք է, թեքահարթակներ։ Պետք է անտառում գտնել այդ ծառերն ու մաքրել ճյուղերից։ Խնդիրը բարդ է, բայց անհնարին ոչինչ չկա, տուրբոզավրեր առաջ։ Ես արակ։ Ձեր, դո, հետևեք ճանապարհին, եթե ինչ-որ մեկը հայտնվի, զգուշացրեք մեզ։ Եթե ինչ-որ մեկը հայտնվի, ես գիտեմ ինչ կանեմ։ Դոր, դու հողում անցքեր կբացես։ Տրակ, դու անցքերի մեջ կտեղադրես հենարանները։ Անկի, դու տրակին կփոխանցես ծածկող գերանները։ Բուլ, դու անցումը կծածկես հողով։ Տուրբոզավրեր առաջ։
կամրջակ ստացվեց։ Վաղս էլ մեր կբերենք ու այստեղ խոտ կցանենք։ Իսկ կարող եմ անցնել կամրջակի վրայով, քանի դեռ ոչ ոք չի տեսնում։ Իհարկե կարող ես։ Հրաշալի կադրեր ստացվեցին, բայց մի բան պակաս է։ Ինչ ես ուզում ասել։ Եղջերուի նկարով նշանն է պակասում, չէ՞ որ այստեղ վայրի կենդանիներ են ճանապարհն անցնելու։ Գեցե ձեր, շատ ճիշտ է։ Իր գրանցվել կոճակը ու նա իր տուրբոզավրերի նոր սերիաները։ Սիրե, Թրակ, դու իսկական վարպետ ես։ Սա դեռ ինչ է որ, այ եթե մի գնդակ էլ ունենայի։ Մինչ դուք զվարճանում եք, երեք հոգի պարկերով էստեղ են գալիս։ Պարկերով? Այո, այն էլ շատ մեծ, իրենց մեջքին են գծել։ Երևի զբոսաշրջիկներ են, մեջքինն է լուսապարկեր են։ Ուրեմն մենք գնանք, ոչ ոք մեզ չպետք է տեսնի։ Չարեցիր։ Ինչու միանգամից զերը, զերը հոգնեց, նստեց հանգստանալու, իսկ քարերն արդեն 500 տարի է չեն նորոգվել։ Շտապ պետք է հանել քարը։ Բայց կարող ենք չհասցնել, այդ զբո… զբոսաշրջիկները… զբոսաշրջիկները շատ մոտ են։ Մի միտք ունեմ, մենք նրանց կուշացնենք, Թրակ, կոգնությունն է պետք, իմ հետևից։ Գնդակն էլ վերցնեմ։ Չէ, այս անգամ քո մյուս տաղանդն է պետք։ Իսկ մենք մինչ այդ կզբաղվենք բազայի վերանորոգմամբ։ Տուրբոզավրեր, առաջ։ Երբ ենք հանգստանալու։ Քիչ մնաց, այստեղ մի լավ բացատ կա, այնտեղ էլ կգիշերենք։ Իսկ այս անտառում գիշատիչներ կան, արջեր, գայլեր։ Չէ, այստեղ շատ անվտանգ է։ Թրակ, հենց մոտենան, ինչքան ուժ ունես, մռնչա։ Միայն թե շատ բարձր։ Վաղուց չեմ մռնչացել, բայց կփորձեմ։ Արջերը, գայլերը… Թրա, դու հանճար ես, ինչ էլ անես, քեզ մոտ լավ է ստացվում։ Հիմա բազան նորոգելու ժամանակ ունենք։ Սա ինչ էր որ, այ եթե ձայնս բացված լիներ… Ստացվում։ Հիմա ես կփորձեմ։ Չստացվեց, մրնելու տեղ չկա։ Ես մեծ քարը փոքր կտորների կբաժանեմ։ Քարը շատ ամուր է, ինչ անենք։ Մենք զբոսաշրջիկներին որոշ ժամանակ ուշացեցինք, բայց նրանք ցանկացած պահի կարող են գալ։ Պետք է շտապ մի բան մտածել։ Ես գիտեմ թե ինչ անել։ Այստեղ լծակ է պետք։ Տեսեք, կվերցնենք մի ամուր գերան, մի ծայրը կտեղադրենք քարի տակ, իսկ մյուսի վրա կսեղմենք ամբողջ ուժով,
Ես մոտակայքում մի տապալված ծառ եմ տեսել։ Թրակ, արի ինձ հետ, ես ցույց կտամ։ Գուցե, պետք չէ։ Պետք է, մենք պիտի իմանանք, թե դա ինչ ձայն էր։ Հնարավոր է նույնիսկ գիտական բացահայտում անենք։ Ռակ, Հենվիր գերանի վրա։ Զբոս աշրջիկներին են տեսնում, նրանք շատ մոտ են։ Բուլ, Ռակին օգնել է պետք։ Մենք գնանք, շնորհակալություն ընկերներ։ Չարժե, չէ որ մենք թիմ ենք։ Բարի օր, դուք պատահաբար ինչ-որ տարօրինակ ձայներ չեք լսել, կասկածելի ձայներ։ Ինչ? Մի սարսափելի վայրի է ահա սարսուռ գիշատչի մռնչոց։ Բարև ձեզ, վայրի գիշատիչ, ինչ եք ասում, այստեղ գիշատիչներ չկան, մեր անտառում շատ ապահով է։ Մռնչոց, հասկացա, ես ու եղբայրս քարե դար էինք խաղում, Պետյան Սերատան Բագր էր, իսկ ես Նախնադարյան որսորդ։ Դեսար, իսկ դու արջեր, գայլեր, Սերատան Բագր։ Հավանիր այս տեսանյութը և մենք ավելի հաճախ կհայտնվենք։ Հիմա դու, փորձիր, քեզ դուր կգա։ Լավ, եթե ասում ես։ Գուցե հերիք է, Թրակ, չես ուզում վերջապես անջատել։ Ես փորձում եմ։ Այ, դիտմամբ ես անում։ Իհարկե ոչ տոր, ուղղակի սրա կոճակներն ենք փոքրիկ են։ Երևում է չենք կարող քո մեքենայով խաղալ, Պետյա։ Ես էլ ուզում էի ավտոարշավ կազմակերպել։ Լսեք, եկեք իսկական ավտոարշավ կազմակերպենք։ Բայց մենք չենք կարող քշել անտառում, ոչ էլ մայրուղով, դա վտանգավոր է։ Մտածեցի, մենք ճանապարհ կառուցենք ավտոարշավի համար։ Այո։ Կարծում եմ այստեղը բավական է ճանապարհ կառուցելու համար։ Ահա, նայեք։ Բայց շատ գործ ունենք անելու։ Ստիպված ենք հարթեցնել հողը, արմատախիլ անել կոճղերը։ Ականջներից չեմ հավատում, իսկ բույսերը։ Իմիջայրոց այստեղ հովտաշուշաններ են աճում։ Որտեղ են։ Ճիշտ է, տարվա այս եղանակին չեն ծաղկում, բայց դա չի նշանակում, որ դրանք չկան։ Հովտաշուշանները վերացող տեսակ են, իսկ մենք պետք է հոգանք բնության մասին։ Անհնարին ոչինչ չկա, Կատյա, բույսերը կտեղափոխենք հողի հետ միասին։ Բուլ, դու արմատախիլ կանես կոճղերը, Անկի, դու կտանես դրանք։ Տոր, դու կփխրեցնես հողն ու կշտկես անհարթությունները։ Դո, դու կհարթեցնես մայրուղին։ Թրակ, դու Կատյայի հետ կտնկես բույսերը, իսկ Զերը… Գզերը հանգստանում է։ Բայց ինչու։ Որովհետև դա ձեր ճանապարհն է, չէ՞ որ ես մեքենա չեմ, ոչ ռոբոտ, ես չեմ կարող ավտոարշավին մասնակցել։ Դու կարող ես մրցավարը լինել, Ձեր։ Իսկապես, ես մրցավարն եմ, լսեցիք, ես մրցավարն եմ, ես ամենագլխավորն եմ։ Տուրբոզավրեր առաջ։
ուշադրություն, առաջ! Լավ, մենք հաղթեցինք։ Դա անարդար է, եթե ինձ ճանապարից դուրս չգցեին, ես կարող էի առաջինը լինել։ Բայց դու էլ մեզ էի հրում, ամեն դեպքում դոն չեր խորամանքում։ Ինչ ես խոսում, Տրակ, հա՞։ Ինքդ էլ գիտես, Թորն ու դու ամեն ինչ սարքեցի։ Մրցավարն ամեն ինչ տեսել է։ Կարծում էինք այդպես ավելի հետաքրքիր կլինի։ Ոչ, հետաքրքիրը, երբ ամեն ինչ ազնիվ է։ Դե հա, ես, մենք սխալ էինք։ Գիտեք ինչ, եկեք ազնիվ մրցում կազմակերպենք, օրինակ, դինոզավրերի վասք, ինչ կասեք։ Պատրաստ, ուշադրություն, ուշադրություն, նա։ Դե իհարկե Տրակն է հաղթելու, նրա ոտքերն ամենաերկարն են։ Տրակ, հոչի վնասվեցի։ Ամեն ինչ կարքին է, դա շարունակում ենք մրցումը։ Հաղթեց ընկերությունը, հրաշալի մրցավազքեր։ Գիտեք, մտքովս ինչ անցավ, կարելի է թրիչքի մրցումներ կազմակերպել։ Այո, հաղթողին էլ մի լավ մրցանակ տալ։ Ինչու եք ծիծաղում, ինչ ասացի որ… Սեղվիր, գրանցվել կոճակնով, մենք ավելի հաճախ կհանդիպենք։ Բայց այսօր վերջին սեանսն է, դու էլ էիր ուզում, չէ՞ այդ մուլտը նայել։ Չէ, Պետյա, մենք կինո չենք գնա։ Բայց ինչու, Կատյա։ Այսօրը համար, մենք չենք կարող նրան մենակ թողնել։ Ողջույն բոլորին։ Իսկ ինչու եք այստեղ նստած։ Մենք էլ ձեզ էինք սպասում։ Տատիկը գնացել է ատամնաբույժի մոտ, իսկ մենք պետք է Իպոլիտին հետևենք։ Դրա համար էլ ստիպված ենք այստեղ ցցվել։ Ուշադրություն մի դարձրու, ուղղակի Պետյան երազում էր կինո գնալ, դրա համար էլ բոլորից նեղացել է։ Իսկ ձեզ ոչ ոք չի կարող փոխարինել։ Ով, օրինակ ես։ Ես գիտեմ փոքրիկին, նա անտելացել է ինձ։ Ուրեմն մի քանի ժամով փոխարինիր մեզ, լավ, շուտով կվերադառնանք։ Ա, Իպոլիտ։ Իպոլիտ։ Ինչ է կատարվում։ Երեխաներ, կարող եք չթաքնվել, ես չեմ բարկանում, բռնեք ձեր գնդակը։ Իպոլիտ։ Ինչ ես անում, քեզ կարող են նկատել։ Մի վարկյան աչքս թեքեցի ու նա կորավ։ Ինչ։ Առանց խուճապի, դո օգնության կանչիր մյուս տուրբոզավրներին։ Իպոլիտը հեռու գնալ չէր կարող։ Ոչ մի տեղ չկա, գուցե տանն է թաքնվել։ Տունն արդեն տակնու վրա ենք արել, Բուլ, չեմ հասկանում ուր կարող էր կորչել։ Իպոլ
Մոլիտն ու մորակույրն օրան մեքենան նստեցին ու գնացին։ Սպասիրի, Մոլիտ։ Մենք կհասնենք նրանց։ Նույնիսկ չգիտենք, թե նրանք ուր են գնում։ Ուրեմն կբաժանվենք խմբերի։ Դրակ, դու չես կարող օգնել հետապնդման ժամանակ, այնպես որ անտար վերադարձիր։ Ամենահետաքրքիրն առանցի ինձ։ Դու էլ ես մնում, տատիկը կարող է վերադառնալ նախանի Պոլիտին գտնելը։ Տուրբոզավրեր առաջ։ Ինչ է խաղտո։ Ճանապարհը փակ է, նրանք էստեղով չեն անցել։ Հա, պարզ է։ Հիմա էլ ստիպված եմ անիվը փոխել։ Անգիտես, սա մեր փնտրած մեքենան է։ Ո, պատկերացնում եմ ինչքան կուրախանան, երբ տեսնեն մեքենան ու Իպոլիտին։ Ոչ, մենք նրանց գտանք, մեքենան ու Իպոլիտին։ Ստիպված եք մեքենան վերադարձնել, անիվն էլ փոխեք, հա? Այո, պետք է անիվը փոխել։ Էլ պետք չի։ Ալո, արևանգել են մեքենաս։ Ոչ, չէ, արդեն չէ։ Նույնիսկ անիվն է փոխված։ Այ քեզ հրաշք։ Ուզում ես նոր սերիաներ առաջինը դիտել։ Սեղմիր գրասվել կոճակը։ Դուք ասում է, հրաշալի տեսք ունեք, այս կրծքազարդը ձեզ շատ է սազում։ Կրծքազարդ? Ինչ կրծքազարդ? Աստված իմ, ես այն կորցրել եմ։ Տատիկ, միայն թե չհուզվես, հիշիր թե կրծքազարդը վերջին անգամ որտեղ ես տեսել։ Տատիկն ասաց, որ Վարսավիրանոցից դուրս գալիս կրծքազարդն իր վրա է եղել, ուրեմն հետո է կորել։ Բայց Պետյա, տատիկն այսօր մի քանի վայրում է եղել, գտնելն այնքան էլ հեշտ չի լինի։ Անհնարին ոչինչ չկա, բայց մեզ օգնություն է պետք։ Վարսավիրանոցից հետո տատիկը քայլել է փողոցով, այստեղ թեքվել է, հրապարակից հետո մի անգամ էլ է թեքվել ու հասել է առևտրի կենտրոն, տուն է վերադարձել տաքսիով։ Զանգեցինք վարորդին, ասաց, որ մեքենայում կրծքազարդ չի եղել։ Ուրեմն մնում է միայն քաղաքը, պետք է անցնել այն վայրերով, որտեղ տատիկն է անցել, եւ ուշադիր փնտրել։ Ճիշտ է, Տոր, սա քո տարածքն է, Գուլ, իսկ սա քոնը, Անկի, դու այստեղ կփնտրես։ Ես ու Կատյան կփնտրենք առևտրի կենտրոնում, իսկ Դրակը կմնա այստեղ, նա քաղաքում շրջել չի կարող։ Իսկ ես ինչ եմ անելու։ Ձեր, դու մեզ տեղյակ կպահես, հենց որ կրծքազարդը գտնվի։ Զարդը փոքր է, այնպես որ ուշադիր եղեք։ Մի միտք ունեմ, արի Տոբիկին էլ մեզ հետ տանենք, եթե նա տատիկի հետ կգտնի, մենք էլ զարդը կգտնենք։
Կարծում եմ Տոբիկը մեզ չի խանգարի։ Տուրբոզավրեն, առաջ։ Տոբիկ, գտիր հետքը։ Որ Տոբիկը շատ է սիրում նրբերշիկ և չի սիրում հեծանիվներ։ Հիմա ինչ գտար, նրբերշիկ թե հերթական հեծանվորդին։ Բետյա, նա կրծքազարդն է գտել։ Գտել է? Որտեղ։ Զեր, կարող ես նրա հետևից հասնել։ Իհարկե, ես ամեն ինչ էլ կարող եմ։ Իմ համայքի առաջ ոչ ոք չի դիմանա։ Կանչուր խնդիր իր լուծումն ունի։ Ձեր, կանչիր բոլոր տուրբոզավրերին, շատ գործ ունենք անելու։ Բուլկ Տոր, դուք փորելով կհասնեք ջրատար խողովակին, Անկի, դու կբարձրացնես խողովակը, մենք կվերցնենք զարդն ու խողովակը տեղը կդնենք, իսկ դու Ձեր, արդեն շատ գործ ես արել։ Տուրբոզավրեր, առաջ։ Որ գտակ զարդս, երևի շատ եք տանջվել։ Ինչ ես ասում, տատի։ Սեղմի իր գրանցվել կոճակը ու նա իր տուրբոզավրերին նոր սերաները։ Կանգնիր էստեղ։ Իսկ դու դրակ, կանգնիր նրա վրա։ Թող մեկն ու մեկն ինձ բացրացնի։ Առաջ։ Ուրա։ Մենք գրավեցինք կաղնին։ Ինչ արեցինք? Գրավեցինք, ծովահենների նման։ Ծովահեններ? Դե, հա, ծովային ավազակներ, ուրախ մարդիկ են։ Նույնիսկ դրոշն է այդպես կոչվում, ուրախ Ռոջեր։ Նայեք, ծովահենները շատ հարուստ են, նրանք թաքցնում են իրենց գանձերը, իսկ հետո քարտեզով գտնում դրանք,
Երանի ես էլ գանձեր գտնեի։ Գնանք, վաղը Պետյայի ծննդյան օրն է, նրա համար նվեր ունեմ, միայն թե դուք շնորհավորում ենք։ Տես է սեղանին ինչ եմ գտել, քարտեզ, իսկ վրան նշված է գանձերի տեղը, երևի քամին է պատուհանից ներս գցել։ Ա, ինչ լավ է, պետք է դինոզավրերին կանչել։ Ճիշտ է, ու գանձերը կպնտրենք իսկական ծովահենների նման։ Ուրա! Ուրեմն սրանք փշոտ թփերն են, պետք է գնանք երեք մատ դեպի հյուսիս ու գտնենք չորացած ծառը, գանձերը նրա տակ են, պարզ է։ Ում երեք մատի չապ։ Իմ, իսկ քո մատներով մեկ ու կես։ Հը, դե լավ, առաջ։ Տուրբոզավրեր, առաջ։ Թուպը չի երևում։ Ախ, գտանք։ Հիմա իմ մեկ ու կես մատի չապ դեպի հյուսիս։ Չոր ծառը, ես պարս տեսա։ Հենց էստեղ է, պետք է էստեղ փորել։ Ինչոր բանկա։ Ահա, գանձերն են։ Ես ինչը, էլի քարտես, ու վրան նորից գանձերի տեղն է։ Լավ, պետք է համեմատել։ Պարզ է։ Լավ, լավ, իսկ ես տեղ ինչ է։ Ոյ, ահա, ուզում էինք կեզ ուրախացնել, իսկ հիմա ոնց ենք մեր գանձերը գտնելու։ Մենք էլ չենք հիշում, թե որտեղ ենք պահել, միայն գիտենք, որ լճի մոտ է։ Ուրեմն սա դուք եք օրինել։ Շատ լավ, քարտեզ պետք չէ, առանց դրա էլ կգտնենք։ Բոլորդ պատրաստ։ Ես արդեն պատրաստ եմ։ Հրաշ կղզի է, իսկական։ Ես մենք ենք երեք պատրաստել, անակնկալ։ Գանձերն էստեղ մի տեղ են, հիմա կգտնենք։ Ենտեղ փորիր, էստեղ նայել ես։ Մենք երբեք այդ գանձերը չենք գտնի։ Աչքիս է երևում, դե իսկական է։ Ուրա, գանձերը, մենք գտանք գանձերը։ Ծնունդ ես շնորհավոր, ուրա։ Ուրա, զիլ է, իսկական ծովահեն նավապետի հագուստ։ Հիմա մենք իսկական ծովահենների թիմ ենք։ Ծովահեններ, ծովահեններ, առաջ։ Հավանիր այս տեսանյութը և մենք ավելի հաճախ կհայտնվենք։ Գիտես, քաղաքում ուզում են աթասների մրցումներ կազմակերպել։ Ահա, ձեռին պետք է տեղյակ պահել։ Ես ամեն ինչ լսեցի, իսկ ինչ մրցումներ են։ Չափելու են թռիչքի հեռավորությունը, ուղեբերի փոխադրման ճշգրտությունը ու նման բաներ։ Պաշտում են բեռներ փոխադրելը, վերցնում ես թռչում, կորցում ես չվնասել։ Ձեր թռիչքի հեռավորության հարցում էլ հավասարը չունեմ։ Դուք էլ եք մրցումների պատրաստվում։ Իհարկե պատրաստվում ենք։ Մեր աթասան ձեզնիտ լավն է, դերը նույնիսկ իր բերը պահել չկարողացավ։ Ոչինչ, մենք կմարզվենք։
Դե լավ, մրցումների ժամանակ կտեսնենք ով կհաղթի։ Դունեմ են այսպես տեղանքի քարտեզը, Կամու արագությունը, Եղանակի տեսությունը։ Իտեպ, ասել են, որ կարող է փոթորիկ լինել։ Զգում եմ անվստահություն տաղանդիս նկատմամբ։ Ես կհաղթեմ մինչև փոթորկի սկսվելը։ Իսկ մենք կարող ենք մրցումներին հետևել։ Իհարկե, այնտեղ հարմարավետ կայանատեղի կա։ Գոյակապե, տուրբո զավրեր, առաջ։ Բարև երեխաներ, ուղղակի որոշեցի մի փոքր զվարճանալ։ Սիրելի հանդիսատես, մոտենում է այսօրվա գլխավոր մրցության ժամանակը։ Արդեն սկսվեց։ Դեռ ոչ, թաքնվիր։ Երբ ժամանակը կտեղյակ կպահենք։ Ամպրոպ է, արագ ծածկի տակ մտեք։ Ձերը չի վերադարձել, կապի էլ դուրս չի գալիս։ Մենք պետք է գտնենք նրան, պետք է փնտրենք շրջակայքում։ Տուրբո զավրեր, առաջ։ Կպրկենք ձերին, խնդիրը բարդ է, բայց անկարելի ոչինչ չկա։ Մտածեցի, կկառուցենք բլրակ, անկին կբարձրանա բլրակի վրա ու ձերին կիչեցնի։ Տորն ու ես կսարկենք բլրակը, թրակ, հարթակը կամրացնես սալիկներով, տուրբո զավրեր, առաջ։ Բայց սա ձերը չէ, սա Ֆեդյայի և Բորյայի աթսն է։ Ձերը կապի դուրս եկավ, ձեր որտեղ ես։ Հարցում էի, դժվար է, կապ չկա, հայտնում եմ աշխարհագրական դիրքը։ Ազդանշանը շատ թույլ է, բայց հիմա գոնե տեղը գիտենք, առաջ։ Վստահ եք, որ կոորդինատները ճիշտ են։ Նա այստեղի չի երևում։ Չի երևում, բայց պետք է որ այստեղ լինի։ Գուցե փոստն է ընկել ու մնացել է խողովակի մեջ։ Դա ճշտելու միայն մի ելք կա։ Ես ու Տորը կփորենք հողը, Անկին կհանի խողովակները, իսկ թրակը կստուգի։ Տուրբոզավրեր, առաջ։ Եթե միայն իմանայիք, թե ինչ կատարվեց, խճճվեցի ես լարերի մեջ, կամին էլ կշեց տարավ, քիչ մնաց մեռնեի։ Չգիտեմ էլ, թե ոնց եմ վերականգնելու վստահությունս, հը? Նրանք որոշել են նոր մրցումներ անցկացնել, բայց կարծում եմ չարժե, որ ձեռը երկրորդ անգամ ռիսկի դիմի։ Ով ասաց, ես աշխարհի ամենակաչ թռչող դինոզավրն եմ։ Վստահությունը վերականգնվեց։ Բախբախակը հրաշքներ է գործում։ Մենք ավելի հաճախ կհանդիպենք։
հրաշալի եղանակ է զբոսանքի համար։ Պաղպաղակն էլ է շատ համեղ, տես թրջունները։ Ոյ, այ, ոհ, քիչ մնաց ընկնեի։ Տեսնում ես, դեռ ոչ ոք չկա, երևի շուտ ենք եկել։ Մի անհանգստանա, հիմա կհայտնվեն։ Ողջույն, բարեկամներ, այսօր ինչով ենք զբաղվելու։ Առաջարկում եմ զբաղվել սպորտով, օրինակ թռիչք բարձրությամբ։ Զգում եմ, որ պատրաստ եմ ռեկորդ սահմանել։ Հրաշալի միտք է, ձերը որպես լավագույն ցատկող կլինի մեր մրցավարը։ Ահա նորից, իսկական տաղանդը միշտ սպերում է մնում։ Օ, տրակ, ֆուտբոլի դարպասաձողը մի քիչ ներքև իջեցրու, դրա վրայով ենք ցատկելու։ Պատրաստ, սկսում ենք։ Հոպ, կեցես դու։ Այսօր մի քիչ լավ չեմ զգում, ուրիշ անգամ։ Մի տխրիր, դոր, քո աստեղային ժամն արջևում է։ Գերազանց է։ Տրակ, գերանը հնարավորինս բարձր դիր, զգում եմ, որ այսօր ռեկորդ եմ սահմանելու։ Պատրաստ, սկսում ենք։ Ոխ, հրաշալի փորձ էր, բուլ, հիմա ես քարի հետ ինչ անենք։ Քարը պետք է հեռացնել, բայց ախր շատ մեծ է։ Անհնարին ոչինչ չկա, տոր, կարող ես քարը փոքր սալաքարերի բաժանել։ Իհարկե կարող եմ, դա ցատկելուց ավելի հեշտ է։ Իսկ ինչ կարիք կա սղոցելու։ Քաղաքային այգում արահետները վաղուց չեն սալարկվել, մենք նոր սալաքարեր կտեղադրենք գրանիտից։ Ճիշտ է, երեկոյան երպագին փակ է, մենք հին սալաքարերը կփոխենք նորերով, և այս քարը մարդկանց օգուտ կտա։ Շատ լավ միտք է, տուրբոզավրեր, առաջ։ Գեցես դոր, շատ ապրես, հրաշալի սալաքար ստացվեց։ Հիմա սալաքարը պետք է զգուշորեն տեղադրենք բուլի շերեպի մեջ և տանենք այգի, ենտեղ էլ կշարենք։ Առանց թրակի չենք կարողանա, դրա համար էլ նրան կտանենք մեզ հետ, խցիկի մեջ։ Հուրա, թրակը գնում է այգի։ Տուրբոզավրեր, առաջ։ Կիբերնատապի սալաքարերը։ Հիմա պետք է հանել հին սալաքարերը, բուլ, այս աշխատանքը քեզ համար է։ Դու կշարես նոր սալաքարերը, ձեր օգնի տրակին, վերևից հետևիր, որ սալաքարերը հավասար են։ Այսա հավասար է, շատ լավ է, իսկ սա կարող էր և ավելի ուղիղ լինել։ Ինչ գեղեցիկ է։ Դո, ստուգիր, արդյոք ամեն տեղ լավ է շարած։ Ահա, հրաշալի է, թրակն իսկական վարպետ է։ Ինձ դուր եկավ, նույնիսկ չհոգնեցի, եկեք ամբողջ քաղաքի սալաքարերը փոխենք, անտառինն էլ, ես պատրաստ եմ։ Մյուս անգամ, թրակ։ Բայց այստեղ թողնել չի կարելի։ Գիտեմ, թե ինչ կարելի է անել, մենք այն կմանրացնենք ու ստացված քարերով կլցնենք այգու արահետները, որ անձրևի ժամանակ ջրափոսեր չլինեն։ Հոյակապ է, Տոր, կարող ես մանրացնել սալաքարերը։ Իհարկե կարող եմ, դա ցատկելուց ավելի հեշտ է։
նաև քո աստեղային ժամը, Տոր։ Իհարկե, դա ցածկելուց ավելի է։ Հեպչի։ Հեպչի։ Հրաշալի աշխատանք էր, բարեկամներ։ Շատ գեղեցիկ ստացվեց, ու հիմա էլ ոչ ոք չի ինքնի։ Պետյա, Կատյա, չեք ուզում ձեր տատիկի խոհանոցի սալիկները փոխել։